Բրիտանական քաղաքականդաշտը սարել է սպասումների մեջ, երկրի խորհրդարանի աշխատանքները ժամանակավորապես կասեցված են, սակայն դատարանն այդ քայլը ճանաչել է անօրինական։ Բրեքզիթի խնդիրը երկիրը կանգնեցրել է քաղաքական ճգնաժամի եզրի։ Ակնհայտ է, որ գնում ենք դեպի նոր ընտրություններ, հավանաբար նոյեմբեր ամսին։ Ամեն ինչ այժմ դիտարկվելու է այս տեսանկյունից։ Դա է պատճառը, որ ընդդիմադիր լեյբորիստական կուսակցության առաջնորդը և առանց համաձայնության Բրեքզիթի այլ հակառակորդներ ցանկանում են, որ Բորիս Ջոնսոնը հայտնվի այնպիսի իրավիճակում, որ խնդրի Բրյուսելից Բրեքզիթի ժամկետի երկարաձգում։ Օրենքով, եթե գործող վարչապետ Բորիս Ջոնսոնը չկարողանա մինչև հոկտեմբերի 19-ը համաձայնության հասնել, պարտավոր է խնդրել ժամկետների երկարաձգում Բրեքզիթի համար, սակայն Ջոնսոնը չի հանձնվում։ I think we will get a deal, but if absolutely necessary։ Կարծում եմ մենք կկարողանանք հասնել համաձայնության, սակայն անհրաժեշտության դեպքում կլքենք դաշինքը առանց դրա։ Չնայած ընդդիմության նախազգուշացումների, կառավարությունը կարծես թե խուսափում է երկարացնել Բրեքզիթի ժամկետը։ Վարչապետը լրացրել է խորհրդարանը, հատկապես նրա ընդդիմադիր հատվածին, սակայն դատարանը խորհրդարանի կասեցման քայլը որակել է անօրինական։ Երեքշաբթի օրը մի քանի օրենսդիրներ փորձել են թույլ չտալ, որ խորհրդարանի խոսնակը լքի իր աթոռը։ Կառավարությունն իր հերթին ամենայն հավանականությամբ պատրաստվում է նոր ընտրություններին, փորձելով դրանց միջոցով հաղթահարել խորհրդարանի հետ անհամաձայնությունը Բրեքզիթի հարցում։ Իսկ Բրյուսելում այդ ընթացքում սկսվել է նոր հանձնակատարների նշանակման գործընթացը։ Չի բացառվում, որ դաշինքի որոշ անդամներ կարող են արգելափակել ժամկետի երկարաձգման մասին Լոնդոնի խնդրանքը։ Այստեղ առկա է մտավախություն, որ Բրեքզիթի արդյունքում իհայտ եկած սահմանային անցակետերը կարող են հրահրել բռնություն, մասնավորապես իռլանդական հարցում։ Այս իրողությունը հիշեցնում է, որ Բրեքզիթի խնդիրը միայն ներբրիտանական հարցերից չէ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։